În general, asociația nașcătoare a tocării arestacan o tapocțean nor sărkeri nașa gătman iracanatman ambocțacan cam masnăci arta drucțean mășacum nerivera. Asociația energia tisnere Nicol Pașinian în hait netin vor concret arăcărcne energia sănul barter tehnologianeri artuna berucțean nașa rucțion. Ai sunt ascum inginerul vrea că angnume arestacan și încărucțean hotan vat sărkere volonk mince vait gătne vom în pahes nerum. Pașinian hait arăt vor cara varucțione patraste ojandaget zragri artuna vet iracanatmane. Փրկած առողջության բոլոր ստորաբաժանումները գործում են ուժեղացված կարգով, որպեսզի կորոնավիրուսի տարածումը կանխարգելող միջոցառումներին զուգահեռ հնարավոր լինի արձագանքել քաղաքացիների բոլոր ահազանգերին։ Ստեղծվել են պահեստային խմբեր, որոնք անհրաժեշտության դեպքում կներգրավեն հրդեհաշիջման կամ կենցաղային այլ կանչերի սպասարկման գործում, որպես լրացուցիչ ուժեր։ Ոստիկանությունը ինքնամեկուսացման կանոնները խախտելու համար 221 անձի նկատմամբ կազմել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Պարետի որոշումն ուժի մեջ մտնելուց մինչև այսօր 5409 անձի նկատմամբ է կազմվել արձանագրություն։ Այսօրվանից Երևանի ավտոբուսներով դիտարկված 40 երթուղիներով կիրականացվի Երևանի 30 բուժ հաստատությունների աշխատակիցների ամենօրյա անվճար երկկողմանի տեղափոխումը օրը 3 անգամյա ռեժիմով։ Զորափարյան, ժամը լրատվական։